Ես Արման Ղարիբյանն եմ, մենք Buffalo Grill Bar-ում։ Այսօր հանգստյան օրերին տեղ գտած մամուլ էլեկտրոնային լրատվամիջոցներում տեղ գտած ուշագրավ նորությունները քննարկել եմ իմ գործընկեր անկախ լրագրող Լիլիթ Լալայանի հետ։ Բարի լույս, Լիլիթ։ Բարև Արման ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ աշխատանքային օրը եւ շաբաթը միասին ենք սկսում։ Ինչպես գիտես եւ հետեւել ես հավանաբար, տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրություններ էին 3 եւ այս պահին էլ արդեն արդյունքները ամփոփում են, դեռևս վերջնական չեն, սակայն նախնական պատկեր ունենք։ Նշեմ, որ Արագածոտն, Արարատ, Արմավիր, Սյունիք եւ Տավուշ մարզերի համայնք որոշ համայնքներում ունեցել ենք 3 տեղական ինքնակառավարման ընտրություններ, որոշ դեպքերում ավականու, որոշ դեպքերում գյուղապետերի եւ համայնքի ղեկավարի եւ նախնական տվյալները ուսումնասիրելով այսօրվա մամուլում տեղ գտած նաեւ նորություններից պարզ էր դառնում, որ որոշ գյուղերում հանրապետական գյուղապետերին հաջողվել էր վերընտրվել, սակայն կային գյուղեր, որ տարբերվել էին այդ առումով եւ ասենք ընտրվել էին այսպես ասած այլընտրանքային տեխնացիաները, դրանք կամ ինքնառաջադրումներն էին անկուսակցական կամ կային համայնքներ, որտեղ բարգավաճ Հայաստանի տեխնացուներ հաղթել այլ կուսակցությունից, դաշնակցությունից եւ մեկտեղ էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցության գյուղապետներ հաղթել։ Լիլիթ, արդյոք այս փոքրիկ փոփոխությունները հույսին նշույլ են տալիս, որ Հայաստանում ամեն դեպքում ընտրողի ձայնը տեղ է հասնում եւ արդյոք նույն այլ դաշնակցության կամ բարգավաճի տեխնացուներին կարող ենք համարել այս իշխանության այլընտրանքային տեխնացուներ։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ հստակեցնենք, որ նախկինում ոչ իշխանականները ընդդիմությունը, պայմանական կոչված ընդդիմությունը չէր մասնակցում ընտրություններին, դիմընտրություններին, եւ բազմիցս լսած կլինենք, որ հանրապետականը կշտամբում էր, որ ձեր ուզածը միայն ազգային ժողովի պատգամավոր դառնան կամ նախագահ լինելն է, այնիշ դիմընտրությունները պարզապես դուք դիմընտրություններին չեք մասնակցում։ Ես կարող եմ ասել, որ դա հանրապետականը մեծամասամբ նկատի ուներ, որ իշխանականները չունեն ռեսուրսներ։ Այս դեպքում կարծես թե հորդորները հանրապետականի մեր ոչ իշխանականները լսեցին եւ մասնակցեցին մեծ ծավալով, օրինակ կարող եմ ասել անգամ Վանաձորում միայն ժառանգությունը չի մասնակցում։ Այստեղ հարցը արդյոք դա արվում է պարզապես ծիճկա դնելու համար, թե իսկապես մարդիկ հավակնություններ ունեն լինել համայնքի ղեկավար, քաղաքապետ կամ գյուղապետ։ Այս դեպքում ողջունելի է, որ որոշակիորեն ընդդիմությունը կարողացավ համայնքներում ունենալ իր տեխնացուները, իր համայնքում իր տեխնացուները ընտրվեցին, բայց կարող եմ ասել հանրակրվեի համեմատ այս անգամ շատ են ավելի բռնություններ, այսինքն չեն են կրակոցներ, ես առավոտյան մամուլում կարդացի նաև լրագրողների նկատմամբ որոշակի բռնության դեպքեր են եղել եւ մասնագիտական գործի խոչընդոտում։ Այս դեպքում ընտրությունները ոչ մի բանով լավ ես չեմ կարող, համ առաջընթաց չեմ կարող բնորոշել, ի տարբերություն, որ այս անգամ մասնակցեցին թիմ ընտրություններին ընդդիմադիրները եւ հետեւաբար որոշակի չափով նաեւ ընտրվեցին իրենք։ Սա ոգևորիչ նորություն է, օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները կարծես շատ բուրըն կերպով սկսել են տոնել իրենց միակ յուղում փաստորեն յուղապետ ունենալու այդ հանգամանքը, սակայն հիշենք, որ նույն մայիս ամսին Հրազդան քաղաքի ընտրություններում նույն կուսակցության տեխնացուն պարտվեց, թեև շատ ավելի ճանաչելի էր հանրության համար։ Կարծում եմ, որ ամեն ինչը արվում է 2017 թվականին ազգային ժողովի ընտրությունների համար որոշակի քվոտաներ ունենալ, որոշակի տրամադրություններ ստեղծել։ Գուցե ինձ համար որոշիչ է, բայց շատ դեպքերում կախված հենց հստակ անձանց։ Եթե լավ թիմ ես հավաքում, ովքեր հարգված են տվյալ տարածքում, տվյալ գյուղում կամ քաղաքում, կունենաս հաջողություններ։ Այս դեպքում արդեն մաղթում եմ միայն ընդդիմադիրներին հաղթանակներ, նաև հոկտեմբերի 2-ին, բայց պետք է նաև տարանջատել, որոնք են ոչ իշխանական եւ ընդդիմադիր քաղաքական ուժերը, որովհետեւ ինձ համար ընդդիմադիր է այն քաղաքական ուժը, ով որ Հայաստանի արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության եւ սոցիալական քաղաքականության վերաբերյալ ունի ռադիկալ տեսակետ, որը տարբերվում է մեր իշխանության տեսակետից։ Այս դեպքում մենք գրեթե չունենք, ես կարող եմ ասել։ Այսինքն ինձ համար այն քաղաքական ուժերը, ովքեր պաշտպանում են հանրապետականի նվազագույն արտաքին քաղաքականության տեսլականը, այո, շատ են, գրեթե բոլորն են, մնացածն էլ եթե հայտարարում են, որ չեն պաշտպանում, ես չեմ տեսնում իրենց գործողությունները այդ դեպքում։ Այնուամենայնիվ Վանաձորում եւ Գյումրիում կարծես բավականին թեժ պայքար լինելու, շնորհակալություն։
քան մենք տեսանք 3 կարծես համեմատաբար ոգևորությունը այդպես է, ակտիվությունը այդքան մեծ չէր, ինչ կանխատեսումներ կան Վանաձորի ու Գյումրի համար։ Ես գիտեմ, որ դու Վանաձորում նաև հետևում ես շատ մանրակրկտորեն այդ իրադարձ նախընտրական փուլին, ինչ կասես այդ մասին։ Տեսեք, ուրբաթորը ես շրջել եմ բոլոր շտաբերով եւ այցելել եմ բոլոր քաղաքական ուժերի շտաբեր, այսինքն խոսել եմ իրենց շտաբերի ղեկավարների հետ, հետաքրքրվել եմ քարոզչական նյութերի առկայության վերաբերյալ եւ առհասարակ ունեն որոշակի ազանգեր թե ոչ։ Հետաքրքրական օրինակ Բարգավաճ Հայաստանը առհասարակ պասիվ է, ունեն 2-3 բուկլետներ, զգացում էր, որ շարժ չկա շտաբում, ՀԱԿ-ը, Հայազգային կոնգրեսը առհասարակ չուներ քարոզչական ոչ մի նյութ, պաստառներ նույնպես, նույնն էլ վերաբերում է ԲՀԿ-ին, ակտիվությունը ցուցաբերում ավելի շատ համախումբ կուսակցությունը, համախմբում ներողություն, համախմբումը, լուսավոր Հայաստանը եւ քաղաքացիական պայմանագիրը, այսինքն երկուստեք խոսում են տարբեր ընտրախախտումների վերաբերյալ ռեսուրսի օգտագործման մասին, բայց այս պայդությամբ դեռևս փաստեր չկան։ Հետաքրքրական է, որ մասնավոր զրույցներում, երբ որ հարցնում է ես, արդյոք մարդիկ հետաքրքրություն ունեն, բացասական պատասխան է միշտ ստանում, հենց նույն անդիմադիր քաղաքական գործիչներից, այսպես ասեմ, կամ թեկնածուներից, որտեվ իսկապես մարդիկ հույսեր չեն կապում։ Այո, իսկ թե ինչ կլինի մինչև հոկտեմբերի 2-ին եւ ինչ կլինի հենց այդ օրը, ինչպես կկարողանան մոբիլիզացնել իրենց ուժերը, մոբիլիզացնել, այդ դեպքում արդեն կախված է քաղաքական ուժերից, բայց ես առանձնապես հույսեր, ես որպես քաղաքացի լրագրող հետեւելով, ես էլ չէի կապի հույսեր, որ իսկապես որևէ փոփոխություն կլինի։ Իդեպ խոսեցիր նաեւ ընտրախախտումների եւ կրակոցների մասին, տեղեկացնենք մեր հեռուստատեսերին, որ Էջմիածնի քաղաքապետի ընտրությունից 1 օր առաջ քաղաքում կրակոցներ էին հնչել եւ այդ կրակոցների մեջ գիզակետում էր հայտնվել գործող քաղաքապետ եւ քաղաքապետի թեկնածու Կարեն Գրիգորյանը, ով գեներալ Մանվել Գրիգորյանի որդին է, եւ քաղաքապետի մեկ այլ թեկնածու Արթուր Թումանյանը, եւ արդեն իսկ նախնական տվյալներով կարծես պարզ է դառնում, որ Կարեն Գրիգորյանը այնուամենայնիվ վերընտրվեց այդ կրակոցներից հետո, եւ ինքը մամուլի հետ լրագրողների հետ զրույցում չէր ցանկացել մեկնաբանել այդ միջադեպը, միջդեռ հայրն էր մեկնաբանել, ասելով թե մեջ բերում է, ով կրակել է պիտի պատժվի, ով ծեծել է պիտի պատժվի, գեներալի խոսներ, սա ի՞նչ ես կարծում, պատժվողներ կլինեն եւ արդյոք դրանք կլինեն գեներալի մտերիմների շրջանակից։ Բնականաբար ոչ, եղել են նման դեպքեր բազմիցս, հիշենք Սուրիկ Խաչատրյանի դեպքը, նրա որդու հետ կապված միջադեպը, ինչ հանգուցալուծում ունեցավ այդ դեպքը, նույնն էլ կլինի այս անգամ, որովհետև հույս կապել, որ ոստիկանությունը կգնա եւ իշխանության ներկայացուցիչի վերաբերյալ հետաքննություն կսկսի եւ կպատժվեն իսկապես մեղավորները, այս դեպքում պարզապես ծիծաղելի է, հաշվի առնելով մեր ողջ իրավական իրավական ճակերտների մեջ երկրի տրամաբանությունը եւ մեր քաղաքականությունը, որը որ վարվում է։ Ինչու է հենց այս միացնում նման բեսպրիդել, որը կարծես առաջին դեպքը չի եւ ինչ որ կրիմինալ դրսեւորումներ է լինում, հաշվի առնելով որ մեր պետական եկեղեցու մայրաթոր նստավայրը այնտեղ է, նույնիսկ այս հանգամանքը կարծես չի զսպում, հա, տեղական հեղինակություններին։ Դե երևի թե տեղական հեղինակությունները իսկապես ունեն իշխանության կողմից դաբրո եւ անում են այն, ինչ ցանկանում են եւ չեն պատժվում, հետեւաբար զսպող օղակներ չկան եւ իրենց տրամաբանությունը լստերեվույթին եւ իրենց մտածելակերպը ոչ թե պետական ամետ է, այլ թայֆայական։ Ես պարզապես կարող եմ համադրություններ անել իրենց գործողություններից, հետևաբար այդպես պետք է շարունակվի, մինչև կլինի սերնդափոխություն, մինչև որ բայց կարծես եղել այս գեներալ Մանվելին եկել է փոխանելու իր տղան, բայց մշակութային իմաստով փոփոխություն չկա, որովհետև մի համակարգում են, եթե համակարգը լիներ այլ համակարգ, լիներ իրավական պետություն, լինենք իսկապես ժողովրդավար երկիր, ապա այդ դեպքում նրա որդին եւ ինքը առհասարակ հանրությանը հայտնի չէին լինի։ Իդեպ մեկ այլ բռնության մասն է գրում հրապարակ EM կայքից է տեղեկատվությունը, թիմ ընտրությունների ընթացքում աշտարակի 14/6 ընտրատեղամասում նախնական վարկածով նույն քաղաք
քաղաքի ավական ու թեկնածու Շուխյան Արմենը հարվածել հերթահաղորդավար իրավաբան Հայկաս Մակարյանին, պատճառելով ծնոտի ձախ հատվածում մարմնական վնասված եւ դիմել է փախուստի։ Եվ տեղեկություն կար, որ լրագրող իրավաբանը փորձել է կանչել ոստիկանին, որպեսզի օգնության հասնի, սակայն ոստիկանը եկել էր այն ժամանակ, երբ իրեն հարվածող արդեն փախուստի էր դիմել։ Եվ այստեղ եւս կարծես չենք նկատում ակտիվություն, իրավաբանների կողմից հանցագործությունը տեղում կանխելու հնարավորություն կարծես եղել է, բայց չի օգտագործել։ Սակայն այս 1-2 դեպքերը կարծես այսպես բացառիկ էին իրականում, կարող ենք արդյոք խոսել համատարած բռնությունների կամ լցոնումների մասին, որովհետև այս պահին դեռևս էլեկտրոնային լրատվամիջոցներում ես այդ մեծ հոսք իրավախախտումների մասին չեմ նկատել։ Կարող եմ ասել, իրավախախտումը ընտրակեղծիկը կարող է լինել, բայց այն շատ դժվար է ֆիքսել, այն շատ դժվար է վերահսկել։ Ինձ թվում է 2017 թվականի ընտրություններին ամենից նախապատրաստվում։ Լրագրողների նկատմամբ բռնությունները նոր չեն մեր երկրում, ոչ մի անգամ չեն պատժվում, անկավ մեր երկրի նախագահը բարձր մակարդակով կոչ է անում ոչ թե դիմել իրավապահներին, այլ առհասարակ մոռանալ տեղի ունեցածը։ Եվ Սերժ Սարգսյանը ստացել էր, որ նման դեպքեր չեն կրկնվի, բայց տեսնում եք կրկնվեց, եւ ինձ թվում է այս դեպքում պետք է լրագրողները հետամուտ լինեն, այդ իրավաբան լրագրողին, իրավապաշտպան լրագրողին ես խորհուրդ կտայի անպայման հետամուտ լինել եւ մինչեւ Եվրոպա մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմել, որովհետեւ այլ կերպ քո իրավունքները չեն պաշտպանվում եւ չեն, դու չես կարող իրացնել քո իրավունքները։ Իդեպ ընտրախախտումները վերահսկելու վերաբերյալ այդ ընտրական օրենսգրքի փոփոխությունների հետ կապված կարծես թե ավացիա էին այսպես հնչում հիացմունքեր, որ սա պատմական փոփոխություններ է լինելու, այդ իշխանություն, ոչ իշխանություն բանակցությունները կարծես որոշակի համաձայնություն կար, եւ այսուհետ ասում եմ, որ շատ դժվար է լինելու նման, քանի որ ընտրողների ցուցակները հրապարակվելու են, ընտրության մասնակցած անձանց ցուցակները հրապարակելու են, կարծիքա որ շատ դժվար է լինելու վերահսկել, համամիտ ես այդ կարծիքի հետ։ Տեսեք, եթե մեր Հայաստանի Հանրապետության իշխանությունները ունենային բավարար կամք ընտրությունները թափանցիկ եւ ազատ հասկացնելու վերաբերյալ, ապա նույնիսկ ամենավատ ընտրական օրենսգրքով կարելի է լավ ընտրություններ կազմակերպել արդար։ Այս դեպքում ինձ թվում է ընդհանրապես իմիտացիա է, որովհետեւ օրինակ ձեզ բերեմ, տեսեք, Լևոն Զուրաբյան ազատության եթերում հայտարարեց, որ քաղաքացիական հասարակության անդամ հանդիսացող ներկայացուցիչները, ովքեր ի սկզբանե մասնակցել են բանակցային գործընթացին, համաձայն են ներկայ են գտնվել ստորագրման, նախաստորագրմանը եւ ստորագրմանը, այնինչ հետո քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները հերքեցին եւ ասացին, որ առհասարակ իրենք համաձայն չեն եղել այդ համաձայնագրին մասնակցել։ Այս դեպքում կարելի է ասել, ոչ թե 4+4+4, այլ պարզապես 4+4, հետեւաբար կոնսենսուս չկա։ Ես կարող եմ կռահել, թե ինչու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները չմիացան, որովհետեւ սա ընդհանրապես մի մեծ ընտրակերտարարության արսենալի ընդհանրապես մի զինանոց է, որը իսկապես չի կարող ոչ մի բան փոխել։ Եվ ամենակարևորը, չի խոսում այն մասին, թե ինչպես է իրականացվելու վերահսկողություն, այսինքն այդ տեսանյութեր ինչպես է, դուք գիտեք, օրենքը այսպես է սահմանում, որ շատ քիչ ժամանակ է տրվում, որպեսզի դու ուսումնասիրես եւ դիմես ԿՀ։ Այս դեպքում դուք պատկերացնում եք, ինչ ծավալի նյութի հետ գործ ունենք, ինչպես է վերահսկողությունը կատարվելու, ինչպես ես դու փաստերն արձանագրելու, ֆիզիկապես դու այդ ժամանակահատվածում չես կարող տեղավորվել։ Նույնն էլ խոսվում է նաեւ հրապարակումների վերաբերյալ, այսինքն վերահսկողությունը որպես այդպիսին պարզապես ֆանտաստիկայի ժանրից է, եւ բնականաբար մեզ, չգիտես ինչու, իշխանության ոչ իշխանական ուժեր ընդդիմադիներ մեզ փորձում են համոզել, որ դա ձեռքբերում է, բայց ես իրենց այսպես ասեմ մոտիվացիան տեսնում եմ, դա 2017 թվականին խորհրդանում հայտնվելն է, այլապես թե ինչու են դա ներկայացնում որպես հաղթանակ, ես փաստերը պարզապես բերեցի, որ հաղթանակ դա չի կարող։ Նաև որոշակի արդեն համաձայնություններ կան նաև խորհրդանում տեղեր զբաղեցնել այդ կապված։ Թող գա 2017 թվականը, եւ եթե առհասարակ մի ժամ է անհրաժեշտ վերլուծելու նախկինում ինչ են հայտարարել, հիմա ինչ են հայտարարել, եւ գործընթացին, երբ որ դիտում ես արդեն ավելի լայն սպեկտրով եւ հասկանում ես, թե ինչու մարդիկ հանկարծ փոխեցին իրենց դիրքորոշումները, վատ իշխանությունը դարձավ լավ իշխանություններ, ոչ մի բանակցություն իշխանությունների հետ դարձան օ հաղթանակ, օ մենք միասին սարեր կշրջենք, այդ տրամաբանությամբ։ Իդեպ մեկ այլ նորություն, որ ակտիվորեն քննարկվում է, ոչ թե նորություն, այլ իրադարձություն կարելի ասել, պատրաստում ենք անկախության տոնին 25-ամյակն ամսի 21-ին նշվելու, եւ
բավականին լայնածավալ զորահանդես է լինելու, այսպես շքեղ կարող ենք ասել, եւ թզոր զենքերի ցուցադրությամբ եւ էլեկտրոնային լրատվամիջոցներում եւ նաեւ Facebook սոցիալական ցանցում շատ ակտիվ քննարկվում էր եւ շատերին բարգացել էր ռուսական դրոշը եւ ռուսական ստորաբաժանման արկայությունը։ Արկայությունը մեր զորահանդեսին մարդիկ իսկապես բարգացել էին այն իմաստով, որ շատերը նշում են, որ մենք 25 տարի առաջ անկախացանք հենց կարծես այս դրոշից, բայց այսօր 25 տարի հետո այդ դրոշը դարձյալ ներկայությունն է մեզ պարտադրում։ Հարգելի Արման, ես կարող եմ բերել նվազագույնը 3 փաստարկ, թե ինչու մեր զորահանդեսին չպիտի մասնակցի ռուսական զինվորական ստորաբաժանումը։ Ինձ առաջինը, ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու, իսկապես վիրավորում է անկախության տոնին մի երկրի ներկայությունը, ստորաբաժանման ներկայությունը, որը զենք է վաճառում իմ հակառակորդին, իմ երկրին հակառակորդին։ Այո, եւ ոչ միայն այն, եւ այնպիսի զենքեր, որոնք համարվում են մասսայական ոչնչացման, ասեմ ավելին, այդ նույն զենքերը ոչ մի գնի եւ ոչ մի արժեքի փողի դիմաց գերտերությունները Ամերիկա, Իսրայել, Ֆրանսիա երբեք չեր վաճառի Ադրբեջանին, հաշվի առնելով տարածաշրջանի վիճակը։ Երկրորդը, ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու վիրավորում է, որ իմ զինվորի կողքին քայլելու այն երկրի զինվորը, որի բարձրադիր իշխանությունը հարկեղած դեպքում մոռանում է, որ մեր ռազմավարական դաշնակից է, այսինքն երբ որ լինում են սրացումներ սահմանին, այդ դեպքում հայրաբար երկուստեք կոչ են անում համերաշխության եւ ագրեսիայի թուլացմանը։ Չնայած որ ագրեսիան հիմնական Ադրբեջանի կողմից է։ Այո, եւ ագրեսիան Ադրբեջանի կողմից է, եւ Ռուսաստանը դա շատ լավ գիտի, եւ շատ լավ գիտի, որ անգամ մի սաստիճ հայտարարությամբ կարող է վերջ տալ Ադրբեջանի կողմից հարձակմանը, այնինչ պարզապես կողքից նայում է, կարծես թե հարավային, չգիտեմ, Աֆրիկայի որևիցե երկրների այտենս նախագահն է կոչ անում, որ մի կրվեք իրար հետ։ Եվ երրորդ ամենակարևորը, գիտեք, ինձ որպես քաղաքացու հետաքրքիր չէ, թե Ռուսաստանը ինչ քաղաքականություն է վարում Հայաստանում, քաղաքական որոշումների վերաբերյալ ինչ ազդեցություն ունի, իշխանության վրա ինչ ազդեցություն ունի, իշխանությունը այս դեպքում ինձ համար նաև ընդդիմություն է, ովքեր որ սատարում են, այո, սատարում են Ռուսաստանին, այո, ռուսամետ են, ճիշտ հուշեցիք։ Ինձ, ես նայում եմ իմ սահմանադրությանը, որտեղ Հայաստանը ազատ եւ ինքնիշխան հանրապետություն է, հետեւաբար մեր անկախության տոնին պետք է ես տեսնեմ միայն Հայաստանի Հանրապետության դրոշը, ես պետք է տեսնեմ միայն հայ զինվորին, իսկ այս դեպքում իսկապես ինձ համար վիրավորում է, եւ մի հատ դեպք պատմեմ ինձ հետ տեղի ունեցած։ 2010 թվականին ես աշխատանքի բերումով աշխատանքային այցով գտնվում էի Իրանում, 2010 թվականն էր դա։ Ես ձեզ ներկայացնեմ իրավիճակը, որ սահմանը բաժանում է կամուրջ մյուս կողմ երկու կողմերին, Հայաստանի եւ Իրանի սահմանապահներն են։ Իրանի սահմանապահների ուղղությամբ կողմում իրանական դրոշն է, Հայաստանի կողմում ռուսական։ Եվ որ վերադառնում ենք, արդեն գալիս էինք Հայաստան, Միկին ինձ տարեցքին հարցրեց, «Վայ, սա ձեր դրոշի գույն է»։ Ասեցի, «Չէ, Ռուսաստանի, դա դրոշն է»։ Այսպես զարմացավ, բայց մենք գնում ենք Հայաստանի սահման, չէ՞, ես ասում եմ, այո, բայց ռուսական դրոշ է։ Ու իսկապես ինքը այսպես տարակուսան, թե ինչպես կարելի է մի անցնել մի երկրի սահման եւ տեսնել մեկ այլ երկրի դրոշ։ Իսկապես նա զարմացել էր եւ ինձ էլ է զարմացնում, եւ զարմացնում է նաեւ զորահանդեսին Ռուսաստանի ստորաբաժանման մասնակցությունը, բայց մեր իշխանություններն ամեն ինչ են անում մինչեւ վերջ հաջողանալու, քցնելու իրենց մեծ եղբոր հորը։ Գիտեմ, ռուսական դրոշը միակ օտար դրոշը չէր այդ զորահանդեսի փորձերինք, այնտեղ մենք տեսանք նաև Գերմանիայի, ԱՄՆ-ի, Հունաստանի դրոշները, որոնք ծածանում էին մեր խաղապահ զորքերի կողմից։ Դուք էլ ասեցիք արդեն, տարբերությունը իսկապես ակնհայտ է, որովհետև մեր զինվորներն են, ովքեր խաղապահական առաքելություն են իրականացում այդ երկրներում, իսկ այստեղ ռուսական արդեն շունչ է, ռուսական առկայությունը տարածաշրջանում իսկույն երևում է։ Լավ, լի շարունակենք մամուլում քննարկված հետաքրքիր տեղեկությունները, մի փոքրիկ ընդամենը պաշտոնական տեղեկատվություն։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով ֆիզիկական կուլտուրա եւ սպորտի զարգացման գործում ներդրած մեծ ավանդի Հայաստանի մարզական ոլորտին ցուցաբերած նշանակալի աջակցության համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Կոլյայի Ծառուկյանը պարգևատրվել է պատվո շքանշանով։ Եվ նկատել ես, թե ինչ ակտիվ տարածվում էր այդ լուսանկարը, թե Սերժ Սարգսյանը ինչ լայն ժպիտով ինչպես էր պատվո շքանշանով պարգևատրում Ծառուկյանին, եւ կարծես բոլորին վերջերս չէր, որ այդ փոխադարձ մեղադրանքը եւ հատկապես այդ բամփելու գործընթաց տեղի ունեցել։ Ես անկեղծորեն շնորհավորում եմ Գագիկ Ծառուկյանին եւ մաղթում եմ նորանոր այսպիսի մեդալներ մեր իշխանության կողմից։
Այդպես, երևի ես մի տարի անցել փետրվար ամսից 2015 թվականին, երևի Ծառուկյանը արդարացրել է իշխանության հույսերը, դրա համար էլ ստացել է մեդալներ։ Ես նրան մաղթում եմ նույն ձև վարվել և նորանոր մեդալներ եմ իրեն մաղթում։ Իդեպ, կարծիք կա, որ Ծառուկյանին փորձում են համոզել, որ նա վերադառնա քաղաքականություն, այսպես նախորդ օրերին հրապարակումներ կար, որ ԲՀԿ-ն այսպես ասած անտեր է մնացել և Ծառուկյանին սկսել են խնդրագրեր գրել, խնդրելով վերադառնալ և ղեկավարել, և կարծիք կար, որ գուցե նա վերադառնա և ստվերային սկսի ղեկավարել ԲՀԿ-ն։ Հաշվի առնելով տեղի ունեցածը, ոչ միայն իշխանության հետ, այսպես ասեմ, ուլտիմատումը, որը եղել է իշխանության կողմից Գագիկ Ծառուկյանին, դա մի կողմ դնենք, որը իսկապես բավականին ծանրակշիռ հանգամանք է, բայց եթե Ծառուկյանը վերադառնա, ինչ է կարծում, նույնիսկ փողի դիմաց նա կարող է ժողովուրդ հավաքել, որտեղ ժողովուրդը ճիշտ է մեր նախկինում կարողանում էր, հա, որտեղ մեր ժողովուրդը, բայց հայտի դեպքերը չկային Արման ջան նախկինում, իսկ թվում է ժողովուրդը եթե այդքան լավ հիշողություն չունի, գուցե եւ մոռանա, բայց այսպես, բայց նրա կարիքը ունի իշխանությունը, թե որտեղ նոր լիքը նոր կուսակցություններ են ստեղծվել, կարծես որոնց մի մասի վրա դրված է, հա, այդ իսկ թվում է հիմա համ առաքելություն, ընդդիմությունից ձայներ կորզելու առաքելություն, արդյոք Վարգավաճի կամ Գագիկ Ծառուկյանի անձամբ կարիքը ունի իշխանությունը, իսկ թվում է կարիքը գուցե եւ ունենա, որովհետեւ համախմբումն է այսպես թափ հավաքում, իսկ համախմբան հետևում գիտենք ովքեր են կանգնած, ինչ ռեսուրսներ են կանգնած, բայց չեմ կարծում, որ այդքան անհրաժեշտ լինի Ծառուկյանը իրենց, բիզնեսմեն է, թող զբաղվի իրենց բիզնեսով, ինչպես որ խորթին հետևեց ինքը եւ գնաց իր բիզնեսով, դժվար թե վերադառնա, նա իր այսպես ասած իր անցավ գլուխը դարդի տակ չի դնի, կարծում եմ, եւ կշարունակի փաստորեն սպորտի զարգացմանը նպաստել, այո, եւ մեդալներ ստանա ամենակարևորը, եւ իշխանությունից մեդալներ, եւս մեկ պաշտոնական տեղեկատվություն երեկվա ընտրությունների հետ կապված ՀՀ գլխավոր դատախարությունն է տեղեկացնում, որ ուսումնասիրվել է սեպտեմբերի 18-ին Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Սյունիքի և Տանուշի մարզում տեղի ունեցած թիմ ընտրությունների քվեարկության ընթացքում ընտրական իրավունքի հնարավոր խախտման վերաբերյալ ավելի քան 200 տարբեր բնույթի տեղեկատվություն, ԶԼՄ-ների, ՀԿ-ների հրապարակումներ, նաև քաղաքացիների ահազանգներ և գրավոր դիմումներ։ Ինչպես գլխավոր դատախարությունից դրանց ինչպես տեղեկացնում են գլխավոր դատախարությունից, դրանցից 108-ը, որոնք առերևույթ պարունակել են հանցագործության հատկանշաններ, ուղարկվել են ՀՀ ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ ստուգողական գործողություններ իրականացնելու համար։ Ենթադրում եմ, որ այս ստուգողական գործողություններից հետո ասելու են, որ այո, եղել են որոշակի խախտումներ, սակայն դրանք էականորեն չեն կարող ստվերել, հա, երևի մի հատ դեպք պատմեմ, հա, եւ ինձ թվում է արդեն հարցի պատասխանը կլինի։ Հանրակրկիտ ժամանակ մի աղջիկ, ես մասնակցել եմ հենց դատավարությանը, կրկնակվիարկությունները իրականացնել, 20-ամյա մի աղջիկ, եւ իր դատավարությանը մասնակցել, նա արդեն ամաչում էր, այսպես ես հարցեր էի տալիս, արդեն հեգնական, որ շاؤنակելու է կարծեք այսպիսի լավ ծառայություններ մատուցել, արդեն շատ հեգնական, որովհետեւ ինձ բարկացել էր անկեղծ։ Եվ գիտեք ինչ տեղի ունեցավ, ճիշտ է, նա խուսափում էր, աչքերը փակում էր, այսպես քիչ էր մնում լացի, բայց գիտեք ինչ տեղի ունեցավ, նա նույնիսկ պատի չընթարկեցի, նկատի ունեմ ֆինանսական պատիժ չի եղավ։ Պարզապես իրեն պայմանական ազատազրկեցին, սակայն ուժ պատիժը ուժի մեջ չմտավ եւ պետք է 6 ամսվա ընթացքում նա գար ստորագրեր, եւ եթե իր որպես քաղաքացի լավ դրսեւորեր այդ դե առաջկայում ընտրություններ չէին լինելու, հետեւաբար 6 ամսից հետեւաբար ինչի մասն է խոսքը, եթե փաստացի փաստ լինի նույն տեսանյութը, ինչպես է կատարվում, կասեն այո, եղել է խախտում, բայց չի ազդել ընտրության վրա։ Խնդիրն այն է, որ մենք սովորաբար ընդդիմությունը եւ հասարակությունը դժգոհում են, թե իշխանությունն է կեղծում ընտրությունը, բայց մոռանում ենք, որ այդ կեղծիկը հենց անհատներն են, որոնք զբաղվում են այդ կեղծարարությամբ, եւ դրանք կարող են լինել մեր ուսուցիչները, մեր դպրոցի տնօրենները, մեր հարևանները, այսինքն մեր հասարակության մի ինչ որ զգալի հատված, այնուամենայնիվ ինքն է հենց մասնակցում այդ ընտրակեղծարարությանը։ Սա ստեղծության մեր ամենացավոտ կետն է երևի այս ամբողջ պատմության մեջ։ Այսինքն Սերժ Սարգսյանը չէ գալիս եւ լցնում, Սերժ Սարգսյանը չգիտեմ այնտեղ կեղծիկներ իրականացնում կամ մարծեցում, այլ բան է, որ ամենաթողությունը եւ այդ համակարգը ստիպում է բոլորին հարմարվել եւ իրականացնել այդ գործողությունները, որոնք իրոք անօրինական են, բայց իսկ ինչ է մեզ անհրաժեշտ, մեզ անհրաժեշտ է առաջին հերթին իրավական գիտակցություն, եւ մարդ ոչ թե լինի իշխանական իշխանության ներկայացուցիչ, այլ պետականամետ, այսինքն նաեւ պետության շահի դիրքերից,
Բայց դե ինչպես տեսնում ենք, եթե մեզ մոտ սովորական տաքսիստը ուզում է 100 դրամ ավել աշխատի, եթե տաքսիստին տան որոշակի պաշտոն, ապա նա պետք է շատ լավ էլ աշխատի եւ գումար կորցնի։ Իսկ ընդհանուր առմամբ մեր մենթալիտետի խնդիրն է, կարծես։ Չէ, մենթալիտետի խնդիր չի, պարզապես նույն իշխանությունները ստեղծել են այնպիսի համակարգ, որ մարդիկ պարզապես հարմարվեն։ Այսինքն Վրաստանը, մեր հարևան Վրաստանը, չէ՞, կոռուպցիայից են խոսում։ Մեր հարևան Վրաստանը մի տարվա ընթացքում կարողացավ այդ արմատախին անել այդ արատավոր երևույթը։ Այսինքն համակարգից է գալիս, վերևից է, եթե լինի քաղաքական որոշում երբ կա, ամեն ինչ կփոխվի։ Մարդիկ այդպես չէ, որ ոչ, նրանք կշաունակեն։ Դա թյուր կարծիք է։ Եթե լինի համապատասխան քաղաքականություն, ապա ամեն ինչ կփոխվի։ Դու հավատում ես, որ փոփոխությունները վերևից են գալիս, ոչ թե ամբողջ հասարակությունն է, այսպես ասած, փտած։ Չէ, վերևից է գալիս, եւ հասարակության, մեր հասարակությունում կան շատ առաջադեմ մարդիկ, շատ։ Պարզապես Հայաստան շատ դեպքերում այսպես միջ ավելի շատ տեղ է տալիս, մեր իշխանությունները տեղ են տալիս ավելի շատ միջակայությունների, այսինքն ոչ այդքան առաջադեմ մարդկանց, որոնք կարող են վաղը չեմ մյուս օրը իրենց տեղը պահեցնել։ Եվ այդպիսիները նաեւ համայնքի ղեկավարի պաշտոններում են ընտրվում եւ կրակոցներ են հնչում եւ ինչ ոնց որ օրինակ վերեցիր այդ դատավարության օրինակը, ցույց է տալիս, որ անպատժելությունը նաեւ ոգևորում է, որպեսզի շարունակվեն այդ ընտրակերտիկները, ինչպես օրինակ տվյալ դեպքում լրագրողին էր հարվածել հենց ավականու տեխնացուն եւ հենց այդ փորձը ունենալով ոչ միայն այդ մի դատավարության, այլ մենք բազմաթիվ դատավարություններ ենք ունեցել, որտեղ շատ չենք տեսել, հա, առարկայական պատիժներ, ընտրակերտիկներ։ Մնում է մի բան, եթե իշխանությունը չի հետևում, եթե իշխանությունները ոչ մի քայլ չեն ձեռնարկում պատժելու, ով հաշվի արտելով արդեն լիքը հանգամանքը, պետք է դու արդեն ամեն մի ինտերակտիվ ծարարի հետևից գնաս, քո իրավունքները։ Ոչ մեն լրագրողները, ինձ ծեծել են, իմ նկատմամբ խախտել են իմ իրավունքները, ես պետք է իմ իրավունքները իրացնեմ, չէ՞, բայց ըստեղ այլ խնդիրա, որ չկա արդար դատավարության իրավունքը, ոչ թե չկա, այլ չի իրացվում, այո, չի իրացվում իսկապես։ Այսինքն էլի գալիս ենք եւ բախվում ենք մի պատի, որը կառուցեն են մեր իշխանությունները։ Երեք նաեւ տեղեկատվություն կար, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը նոր կարգ էր կարծես հենց մեկ օրում սահմանել, որ ոչ թե արձերն դիմում բողոքները հանձնեն, այլ արկդրը փոստարկղը գցեն, որի դեպքում ստացականի արկայությունը կարող է չէ, այսինքն ոչ ոք չի ստորագրելու, որ քո բողոքը ստացվել է, եւ հետեւաբար դու չես կարող հետագայում ապացուցել, եթե հանկարծ քո դիմումը անհետանա այդ արկղից, եւ ես հիշեցի, որ նաեւ օրերս քննարկում էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեխնացության հարցը, եւ ըստ էության առաջադրվեց միայն մեկ տեխնացու, դա նույն Տիգրան Մկուչյանն էր, որը կարծես թե այս տարիներին փայլուն է կատարում, հա, իր առջև դրված խնդիրները, եւ հետաքրական էր նաեւ, որ ոչ իշխանական ուժերը խորհրդարանում եւս առաջարկել էին նրա տեխնացությունը, մասնավորապես ՀԱԿ եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունները։ Այս դեպքում արդեն ինչպես ասում են, լեզուն չի պատտվում, արդեն ոչ իշխանական ասել։ Շատ լավ իրար բոլորը քթել են, շատ լավ պայմանավորվել են, իշխանությունը արդեն կարողացավ Սերժ Սարգսյանին հաջողվեց բոլորին այսպես չզոհացնել, բոլորը հարմարվել են, շատ լավ է։ Այսինքն եթե դու խոսում ես արդեն ընտրակերտարարության մասին, եւ եթե տայներ շառնակ դու ասում ես, այ դու Տիգրան Մուկուչյան, այ դու նկարները թվեր ես նկարում, նկարչությամբ ի՞նչ զբաղվիր, ու հետո ասում ես, դե կարելի է քվեարկել նրան կողմ, այդ դեպքում ներողություն, հա, ինձ որպես քաղաքացու դու խոսքը միայն ՀԱԿ-ի կամ ԲՀԿ-ի մասին չէ, նաեւ այլ քաղաքական ուժերի, ովքեր նման գործելավոճ են որթեքներ, այդ դեպքում դու ինձ որպես քաղաքացու խափում ես։ Իդեպ այս ընտրությունների դարձյալ վերջնական չեն արդյունքները, բայց նախնական տվյալներով կարծես պարզ է դառնում, որ Սասնաձրի շարժման անդամ Միայնագայլ Արայիկ Խանդյանը փաստորեն չկարողացավ բավարար ձայներ հավաքել եւ այնտեղ իր համայնքում ղեկավար ընտրվելու պաշտոնում։ Սա զարմացնող տվյալներ է քեզ համար, հաշվի առնելով, որ վերջերս նա կարծես թե մեծ այսպես հավակնություն ունի հանրության կողմից, ոչ միայն իր համայնքում, այլև Հայաստանում եւ նրա տարածքից դուրս, կարելի ասել։ Ես ենթադրում եմ, կարող եմ միայն ենթադրել, թե ինչու դա այդպես տեղի ունեցավ։ Տեսեք, քաղաքացին այդ համայնքի ներկայացուցիչ, այդ համայնքի բնակիչը ընտրեց իշխանության եւ ռադիկալի միջև։ Ընտրեց մի տեխնացին, ով որ նախկին գյուղապետ էր, այսինքն կամ պետք է իշխանության տեխնաց, եւ իթե արդեն այդ ՀԿ-ական տեխնաց նախկին արդեն գյուղապետը, երևի թե ըստ աժանդույնի են չէ դրսևորել,
Բայց երևի թե վախեցան կամ պարզապես տարաձայնություններ կար նրա քաղաքական ուղղվածության վերաբերյալ, այսինքն գործելա ոչի, ռադիկալի եւ հանրապետականի միջեւ կատարվեց ընտրություն։ Ու վերջա, այսինքն ինձ համար իսկապես զարմանալի չէր, թե ինչու նորային է։ Ռադիկալ իշխանությունը ավելի նախընտրել է, քան ռադիկալ շարժման ներկայացուցիչը, որը ընկալվում է որպես այսպես գերհայրենասիրական կերպար, որպես այս դեպքում տեսակ, որ երկուսը մի, այսպես ասեմ, մի գծի վրա դրվեցին։ Հանրապետականը չընտրվեց, Արայիկը չընտրվեց, այսինքն միջին ինչ որ տարբերակ, այո, ընտրվեց մի մատով, միջին, այսինքն միջին, չգիտեմ ես նրա գաղափարական հայացքները, բայց փաստը, միայն փաստ արձանագրենք, չընտրվեց ռադիկալը եւ չընտրվեց իշխանական։ Դե Արայիկը նաեւ ավելի քիչ ձայն էր ստացել, քան հանրապետական թեկնածուն, այսինքն նախկին գյուղապետը։ Հետաքրի է, որ Սասնածեռի շարժումը, որը կարծես այսպես շատ ըմբոստ քայլով հանդես եկավ իշխանության դեմ, բոյկոտելով ամեն ինչ եւ փաստորեն, բայց որոշեց նրանցից մեկը մասնակցել ընտրություններին եւ տապալվեց։ Սա կարծում ես նրանց հետագա ռազմավարության վրա կազդի, ընդհանրապես տպավորություն, որ իրենք չեն ցանկանում մասնակցել ընտրություններին, բայց փորձ արեցին եւ անհաջող։ Իրենք այո հայտարարել են, որ ընտրությունների միջոցով իշխանափոխություն անհնար է։ Ինչի հետ համաձայն չի իդեպ Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը։ Ինձ թվում է պարզապես Արայիկը սպոնտան ինքը իր որոշումը կայացրեց եւ մասնակցեց, հաշվի առնելով վերջին իրադարձությունները եւ մտածեց, որ հնարավոր է ունենա աջակցությունը, բայց ես նույնիսկ չեմ կարող հիմա ասել, թե արդյոք արդար են անցել, թե արդյոք վախի մտնոլորտ է տեղի ունեցել։ Ընդրակաշարք չեմ կարող ասել անկեղծ ինչ է տեղ ունեցել, բայց այն, որ այդ երեք թեկնածուներից ընտրվեց ամենաչեզոքը, այսպես ասած, քաղաքական դերակերպում, դա արդեն փաստ է։ Լավ, շնորհակալություն Լիլիթ, հետաքրիր քննարկման համար։ Շնորհակալ եմ շատ։ Հարգելի հեռուստատողներ, հիշեցնեմ, որ հանգստյան օրերին մամուլում տեղ գտած ուշագրավ տեղեկությունները քննարկվում էին գործընկեր Լիլիթ Լալայանի հետ։